Քարոզարշավի սկզբում չէի խոսում մյուս ծրագրերից, բայց հուսալով, որ դեբատ կլինի, այսօր վերջի օրն է, ժամը 6-ին Ազատությունում հրավիրել են, վարչապետների հանդիպում կլինի, վարչապետ ենք ընտրում, Ազգային ժողով չենք ընտրում։ Ոչ մեկ դեբատի չեկավ։ Այսօր ժամը 6-ին հուսով եմ բանում կլինի, բայց արդեն ես պետք է արտահայտվեմ նաև այլ բաների մասին։ Ուրեմն սա հանրապետականն է, սենց բանով եմ ես տպել, ինքը կապույտ բուկլետի մեջ է, ծրագիր չկա։ Կա պրոֆեսիոնալ շարադրանք, խորամանկ եւ գրողը իր առջեւ, գրողները իրենց առջեւ նպատակ են դրել, այնց անենք, որ ոչ մի բան չգրենք, բայց խելոք երևանք։ Ծառուկյան դաշինքի ծրագիր։ Կան պրոֆեսիոնալ կետեր, մեծ մասամբ դիլետանտիզմ է։ Պարզապես հաշվարկ դրա վրա էլ չի արվել, իրանք էլ են դիտմամբ հասկացել, որ ասենք բոլորը հարցական են, որ այդպիսի բան չկա եւ սխալ մտքեր։ Օրինակ ասվում է փոխել հարկային օրենսդրությունը եւ ապել բարելավել հարկային վարչարարությունը, բարելավել հարկային վարչարարությունը, սա ծրագրային, դրանք ծրագրային կետ չեն, հասկանում եք։ Այստեղ կան ծրագրային կետեր, կիսով չափ այս ծրագրին այնուամենայնիվ լուրջ են վերաբերում, կիսով չափ։ Անհեթեթություն է, պարզապես հաշվարկված է դրանով։ Դրա պես ծրագիրը մոտավորապես էս է, մենք կանք լավ օլիգարխ պապաներ ենք, այդ փոքրերին կարանք թողենք հարկ չտանք։ Սա ծրագիր չի, այդպես չի լինում։ Մենք ի տարբերություն դրան այդպիսի բան չենք խոստալիս։ Չենք խոստալիս, որտեվ դա չի կարող լինել։ Մենք տարապ փոքրին ասում ենք ուժեղացնենք ձեզ, որ արտադրող դառնաք։ Ավելին իսկ ասեի անբարոյական է, որ ես կամ փոքրին ասում դու հարկ չպիտի տաս, ինչի։ Եթե նորմալ փոքր լինի, պիտի ասի ինչի։ Հասկանում եք։ Առանձին խոսակցության թեմա ելքին է։ Պարզապես մի քանի կետեր, հուսով եմ այսօր թող գա Ազատությունը պաշտպանի, մի քանի կետեր արտագրած տեղից, որը հիմնված է 2009 թվականի ՀԱԿ դաշինքի համար գրված հարկայինից։ Երբ որ ես ասում եմ միջոցառումների շարան, Գոհարին կառնեմ այս գեղեցիկ կոստյումը, Վանին կառնեմ Adidas կոշիկ, մի հատ էլ կոստյում, Վիգենին կառնեմ մեքենա եւ այլն, եւ այլն, ես պիտի ցույց տամ նաեւ որտեղ ես կառնեմ։ Այսպես բան չգոյություն չունի։ Ինչ էլ կա մի քանի կետ, պարզապես արտագրած այն ՀԱԿ-ի 2009 թվի գրած 100 քայլից։ ՀԱԿ-ը։ ՀԱԿ-ը ներկայացրել է հիմնականում այն ինչ որ նախկինում կար, եւ դա լիբերալ ծրագիր է, ազատական ծրագիր է։ Եւ սահմանափակ պոպուլիզմ կա։